Պաշտոնական այցով Թուրքմենստանի Հանրապետությունում գտնվող վարչապետ Կարեն Կարապետյանին Թուրքմենստանի նախագահի նստավայրի ընդունելությունների պալատում ընդունել է Թուրքմենստանի նախագահ Գուրբանգուլի Բերդիմուհամեդովը։ Թուրքմենստանի նախագահ Գուրբանգուլի Բերդիմուհամեդովը հայտնել է, որ վերջին տարիներին հայ-թուրքմենական փոխհարաբերություններում առաջընթաց կա։ Գուրբանգուլի Բերդիմուհամեդովը հայտնել է նաև, որ Թուրքմենստանը շահագրգռված է եւ կարևորում է Հայաստանի հետ համագործակցության հետագա զարգացումն ու ամրապնդումը ուղղված փոխշահավետ նախագծերի ու ծրագրերի իրականացմանը տարբեր ոլորտներում։ Մեր ժողովուրդներն ունեն պատմական ջերմ հարաբերություններ ու կապեր, վստահ են, որ ձեր պաշտոնական այցը կարող է նպաստել մեր եղբայրական հարաբերությունների հետագա զարգացմանը տնտեսության տարբեր ոլորտներում։ Էներգետիկա, տրանսպորտ, գյուղատնտեսություն, մեքենաշինություն, արդյունաբերություն։ Ունենք փոխգործակցության մեծ ներուժ եւ պատրաստ ենք քննարկել ձեր առաջարկներն ու գաղափարները։ Թուրքմենստանի նախագահն իր ջերմ ողջույններն է փոխանցել նախագահ Սերժ Սարգսյանին։ Կարեն Կարապետյանը հայտնել է, որ մեծ ներուժ ունեն տնտեսության ոլորտում համագործակցելու համար։ Շատ կոնստրուկտիվ եւ առարկայական հանդիպում էր։ Պայմանավորվել ենք, որ ապրիլի վերջ մեր թուրքմենական գործընկերները գալու են Հայաստան։ Միջ այդ աշխատանքային խմբերը կաշխատեն եւ կարծում եմ մինչեւ Թուրքմենստանի նախագահի այցը Հայաստան մենք դուրս կգանք որոշակի արդյունքների։ Կարեն Կարապետյանը եւ Գուրբանգուլի Բերդիմուհամեդովը համոզմունք են հայտնել, որ տնտեսական համագործակցությունը կարող է խթանել երկկողմ առևտրաշրջանառության աճը։ Գուրբանգուլի Բերդիմուհամեդովն իր աջակցությունն է հայտնել երկու երկրների միջև քննարկվող փոխշահավետ ծրագրերի իրականացմանը։ Կողմերը պայմանավորվել են քննարկումները շարունակել ապրիլին Երևանում աշխատանքային խմբերի մակարդակով։ Մենք նաեւ խոսել ենք եռակողմ համագործակցության վերաբերյալ Իրան, Թուրքմենստան, Հայաստան։ Ապրիլին սպասվում է իմ այցը Իրան, կարծում եմ այնտեղ կարելի կլինի ավելի ամփոփ եւ թվերով խոսել։ Խաղավիացիայի վարչության պետ Սերգեյ Ավետիսյանը լրագրողներին հայտնեց, որ թուրքմենական կողմի հետ քննարկվել է ավիաչվերթեր բացելու, ավիաչվերթերի համար 5-րդ ազատություն տրամադրելու հարցեր։ Սերգեյ Ավետիսյանը հայտնեց նաև, որ քննարկվել է Աշգաբադի օդակայանը դեպի արևելք թռիչքներ իրականացնելու ծրագիրը։ Տարբեր քաղաքներ, Չինաստան, արևելյան երկրներ, Բանգկոկ, Պեկին եւ այլն։ Շահագրգռվածություն կա, ուղղակի պետք է մի փոքր ավելի աշխատել ուղղությունների վրա եւ հասկանալ նրանց տնտեսական իմաստով բովանդակային մասը։ Տրանսպորտի, կապի եւ տեղեկատվական տեխնոլոգիաների նախարար Վահան Մարտիրոսյանը իր գործընկերոջ հետ քննարկել է կապի ոլորտին վերաբերող հարցեր։ Վահան Մարտիրոսյանը լրագրողներին տեղեկացրեց, որ Թուրքմենստանը Հայաստանի համար կարող է դառնալ Հայաստանից ինտերնետ կապի արտահանման շուկա։ Հայաստանն էլ կարող է տարանցիկ երկիր դառնալ Թուրքմենստանի համար։ Հայաստանի միջոցով տվյալներ փոխանցվի դեպի Վրաստան, Եվրոպա կամ Ռուսաստան, իսկ օգտագործելով թուրքմենական ցանցը տարանցիկ փոխանցվի դեպի Ուզբեկստան, Ղազախստան։ Էներգետիկ ոլորտում Թուրքմենստանը համագործակցության հեռանկարներ ևս տեսնում է Հայաստանի հետ։ Այդ մասին տեղեկացրեց էներգետիկ ենթակառուցվածքների եւ բնական պաշարների փոխնախարարը։ Հայկ Հարությունյանը հայտնեց, որ Թուրքմենստանը ցանկանում է կիրառել Հայաստանում ավտոգազալցակայանների համար նախատեսված սարքավորումների փորձը։ Պայմանավորություն ձեռք բերեց, որ շուտով իրենց մասնագետները կգան Հայաստան եւ փոխադարձ այցելություններ կլինեն, որպեսզի մենք այստեղ իրենց աջակցենք, որպեսզի այս ոլորտը զարգացնենք։ Տնտեսական զարգացման եւ ներդրումների նախարար Սուրեն Կարայանը լրագրողներին հայտնեց, որ Թուրքմենստանը իր գործընկերոջ հետ քննարկել է եւ պայմանավորվածություն է ձեռք բերել Հայաստանից դեպի Թուրքմենստան ապրանքների մատակարարման մասով։ Հիմնականում դա վերաբերվում է ոսկեգործության ու ադամանդագործության ապրանքատեսակները կմատակարարվեն եւ սննդի վերամշակող արդյունաբերության արտադրանքները։ Սուրեն Կարայանը տեղեկացրեց նաև, որ Հայաստանը Թուրքմենստանի հետ պայմանավորվել է այդ երկրից հումք ներմուծել թեթև արդյունաբերության համար։ Նաիրի Մուրադյան, Խաչատուր Եսայան, ժամը լրատվական, Թուրքմենստան, Աշգաբադ։